Կարևոր հարց է ու պարոն Աբրամյանը այնքան խոսում էր, ուզում էի որպես դրա շարունակություն հավելեի, լավ է որ հարցով դա լեգիտիմություն ստացավ։ Ուրեմն ինչ է, ինչ ունենք հիմա, հա, ստեղծում է ոչ միայն մեդիա մանիպուլյացիա առ այն, որ ոչ մի վատ բան չի կատարվում, այդ իսկապես այդպես է, եւ հասարակությունը, որը բարի համար ներողություն բնազդի տեսանկյունից շատ լավ հասկանում է, որ օրինակ թուրքը սպառնալիք է, հա, որ երբ որ քո երկիրը գրավում են, այդ վատ է, այդ լավ բան չի, հա, հասարակության մեծագույն մասը գիտի, չէ՞, որ պատերազմում լավը հաղթելն է, ոչ թե պարտվելը, որտեղ եթե հակառակը լներ, աշխարհում բոլորը կուզենային պարտվեին, ոչ թե հաղթեին։ Դու մի քիչ նորմալ չի, հա, որտեղ նորմալ դրամաբանող մարդիկ դա են հասկանում, հա, ոչ միայն դա է քարոզում, այլ նաև շատ մի կարևոր բան է սերմանվում հասարակական լայն շերտերի մեջ, որ վիճակը անելանելի է, այսինքն որ այն ինչ որ հիմա կատարվում է, հա, վատ է, բայց դրան այլ ընտրանք չկա, հա, եւ այս քարոզի տարբեր դրսևորումներ մենք նկատում ենք թե դեֆակտո վարչապետի խոսքում, թե ազգային ժողովը ժողովում դեֆակտո պատգամավորների խոսքում, եւ թե այն տարաբնույթ պերֆեկտիվիների տեքստերում, որոնք որ ըստ էության ամենուրա ռեժիմով հասարակությանը կերակրում են, հասարակությանը մատուցում են, ուրեմն տեղեկատվական աղբով։ Նա։ Եվ այդ ուրեմն կեղծ այլընտրանքը, մեր խնդիրներից մեկ այդ կեղծ այլընտրանքը կոտրելն է, հա, դրա ամենավառ վկայությունը արդեն բերեցինք Աղավնոյի, այսպես ասեմ, քեյսն է, հա, մոդայիկ բառով Աղավնոյի օրինակն է, պիտի վերցնեին, չեն վերցրել, որովհետև դիմադրություն ա եղել։ Մյուս օրինակը ասեմ, եթե հիշում եք անցյալ տարի մայիս ամսին ընտրություններից դեռ առաջ շատ հավանականությունը մեծ էր, որ մենք այդ անկլավների այսպես կոչված թեման տեսնել ենք իրականություն։ Եղավ հանրային ընդ որում շատ տարբեր շերտերից, եւ քաղաքական գործիչներից, եւ հասարակական գործիչներից եղավ հանրային մեծ ճնշում, այդ ճնշման արդյունքում ոչ մի մտա տեղի չի ունեցել։ Արդյոք սա միակ գործոնն է, որ փոխում է իրականությունը, անշուշտ ոչ, բայց սա համադրվում է այլ, այդտեղ նաև աշխարհակահական փոփոխությունների հետ, եւ մենք ունենում ենք ոչ այն սցենարը, որը պետք է լիներ նոյեմբերի 9-ից հետո։ Մեկ այլ վառ օրինակ եմ ուզում բերեմ, որին անմիջական առանջություն եմ ունեցել ես իմ գործընկերները։ Եթե հիշում եք, նոյեմբերի 9-ից հետո կապիտուլանտները ամեն օր ասում են, որ միջանցքը այդ վատ բան չի։ Միջանցքը նայեք իրենց նոյեմբերյան տեքստերը, ենք ասում են, հա ինչ վատ բան կա, որ միջանցքը լավ բան է, ճանապարհ կլինի, փող կլինի եւ այլն։ Ավելին, կապիտուլանտը 2001 թվականի մայիսի 23-ին, հատուկ գտել ենք դա արխիվից, իր հայկական ժամանակ օրաթերթում գրել է միջանցքին նվիրված հոդված, որտեղ ասում է, «Էհա, մեր ճանապարհներին ուրիշ երկրներ ոնց որ ասած երթևեկում են, ինչ վատ կլինի, թող մի 10% էլ թուրքերը երթևեկեն»։ Բառացի մեջ վերում եմ, այդ արխիվումս կա, հա։ Հիմա այսինքն ինքը սկզբունքորեն դեմ չէր դրան, եւ իրենց բոլորին ում հարցն է, եթե մարդը ասում է, որ Աղավնոն հայկական չի, պարզա չէ՞, որ կասի թուրքական միջանցքը վատ բան չի։ Եթե Աղավնոն հայկական չէ, դրանից վատ բան կա, չէ՞, իհարկե, հա։ Հիմա ուրեմն, բայց այդ միջանցքը հիմա նկատել եք, որ իրենք համառորեն խուսափում են այդ բառը օգտագործել, ասում են, այդ վատ բան է, միջանցքային տրամաբանություն, ուրեմն չի լինելու եւ այլն։ Էս էլ ինչի արդյունքը, նրա արդյունքն է, որ հասարակական գործիչները, գետները, քաղաքական գործիչները եւ մոլոր մնացածը սկսեցին ճնշում գործադրել այդ թեմայով, ասելով, որ միջանց չպետք է լինի, հա, եւ արդյունքը այն է, որ առնվազն հռետորաբանության մակարդակում կապիտուլանտները էլ չեն խոսում միջանցքի մասին, ավելին ասում են, որ միջանցքը վատ բան է, հենց երեք, չէ՞, կապիտուլանտը ասում են, որ ոչ մի միջանց չի լինելու, միջանցքային տրամաբանություն չի գործելու եւ այլն։ Էլի սա վկայությունն է այն բանի, որ նույնիսկ փոքր հանրային ճնշումը, բայց հետևողական հանրային ճնշումը, ուրեմն եւ քաղաքական ճնշումը բերում է արդյունք։ Իրանք այդ բանը պատրանք են ստեղծել, նայ որ իրանք ամենազոր են, ամենազոր չեն, հա, խնդիրը այն է, որ մենք էլ մեր կողմից պետք է նույն հետևողականությամբ աշխատենք, ինչպես որ իրենք են աշխատում իրենց հարցում, եւ մի հանգամանք էլ, որը այս ֆոնին էլի շարունակում է եւ Նայիրի եւ Տիգրանի ասացները, ստեղծում է եւս մեկ պատրանք, որ ադես սրանից վատ ինչ կարող է լինել։ Այդ լսել եք, էլի, հավանաբար այստեղ հավաքված հայնակիցներն է լսել են, որ այն մեր հայնակիցները, որոնք դժգոհ են իրավիճակից, բայց ասում են, հա լավ, դե սրանից վատ ինչ կլինի, մի քիչ հենց հանգստանանք, այս դեպրեսիայից, այս շոկից դուրս գանք, որ գլուխներս հավաքենք ու հարցերը կլուծենք։ Ընդ որում այդ առումով իրանք մեծամասնությունը մեր այդ հայնակիցների անկեղծ է։
Հիմա ինչա մեզ պետք ասել։ Մեզ պետք է, ես շատ հաճախ ուսանողներից եմ ցույց տալիս, ցույց տալ օրինակ ծաղկուն Հալեբ քաղաքի նկարները 2010 թվականին, որտեղ մարդիկ առևտուր էին անում, թուրքերի հետ հանգստանում էին, ուրախացել էին, որ վիզա ֆրի ռեժիմ ալինելու Թուրքիայի եւ Սիրիայի միջեւ, ես ինքս ներկայ եմ եղել այդ օրը, որ բացվելա սահմանը այնտեղ, որ ցենց ոգեորված էին բան, ու 1 տարի անց ծաղկուն Հալեբից մնացել էին ավերակներ։ Այդ թվում նաև մեծ շատ հայրենակիցներ, որոնք այնտեղից դրա պատճառով տեղափոխվել են տարբեր այլ թուրքական գաղթօջախներ կամ վերադարձել են մայր հայրենիք։ Հիմա մեր խնդիրը որն է։ Մեր խնդիրն է հասարակության անընդհատ հիշեցնել, որ այն ինչ որ հիմա կա, սա էլ չի լինելու։ Այն որ Երևանը հիմա տենց փթում է երեկոյան կյանքը, վառ մարդիկ փողոցներում քայլում են եւ այլն, այդ ոչ մի ռոպե չի կանգնեցնում այն, որ Երևանը կարող է մի քանի հաշված ռոպեների ընթացքում դառնա ռազմաճակատի գիծ։ Ոչ թե ուղակի տարած կորցնենք, այլ ուղակի ասենք կանգուն է շենքը, հա, հիմա պատանից նայում եք, այս շենքը կա, չէ՞, ինքը էլ կարա չլինի, ժողովուրդ ջան, շատ վատ կարա լինի։ Մարիուպոլ քաղաքում փետրվարի 23-ին բոլորը վստահ են, որ ոչ մի բան չի լինի ու պետքա զբաղվել օրինակ բանով, չգիտեմ, տոլմայի փառատոնով, չգիտեմ, իրանց մոտ ինչ կներ, սալի փառատոն, հա, չգիտեմ, եւ այլն։ Հաջորդ օրը իրենց քաղաքը լրիվ այլ վիճակում է հայտնվել։ Հադրութի բնակիչները 2020 թվականի սեպտեմբերի 26-ին հաստատ չէին մտածում, որ մի ամսից Հադրութ չի լինելու։ Մենք պետք է մեր հայրենակիցներին այդ բանից դուրս բերենք, որ շատ ված դեռ բաներ կլինեն, եւ այն ինչ որ դեռ կա, այդ ինչ որ արմով իներցիայի ուժով դեռ կա։ Անկախ մեր կամքից, ված բան եմ ասում, բայց անկախ մեր կամքից դեռ Արցախի մի մասը հայկական է, անկախ մեր կամքից Սյունիքը դեռ հայկական է, անկախ մեր կամքից Գեղարքունիքը դեռ հայկական է, բայց որ այդ աշխարհակական բալանսն էլ կոտրվի, Սյունիքին մի քանի ժամ է պետք, որպեսզի Թուրքիան մի կողմից, Ադրբեջանը մյուս կողմից պարզապես ոչ թե գրավեն մաս-մաս, այլ համփանեն ու վերջ։ Եվ մենք այսա եւս բացատրելու կարիք ունենք, անդադար հիշեցնել, ցույց տալով պատկերավոր Սիրիայի, Իրաքի, Կիպրոսի, Լիբիայի նկարներ, ասելով, ահա թե ինչ կարող է լինել մեր հետ ընդ որում հենց այստեղ Երևանի կենտրոնում։